Կազմակերպ ինչ կա, թե մարդիկ տարերայնորեն ուղղակի, որտեղ Facebook-ում տեսա ստատուսներ էին գրում, կարող եք կազմակերպել, կան ես ինքսել եմ Facebook-ում ստատուսները տեսել, երևս է եկել, որևէ կազմակերպության անվանում հասարակական կազմակերպություն։ Հիմա էլ որոշակի ինֆորմացիա սպրտեց կամ ինքը անձամբ, այսինքն տարածեց, սլիվ չգիտեմ ոնց ասեմ, ու որքանով կա մտավախություն, որ դա էլ ինչ ճիշտ տարածեց։ Գիտեք, ես նոյեմբերի 9-ին այդ նյութը տարածվեց հենց Միքայել Մինասյանի կողմից, ես երևի այն քիչ մարդկանցից էի, որ մինչև շատ ավելին է տիրապետում հաստացի, քան շատ շատեր է և ուզում եմ հասկանամ լավ որտեղից ենք գիտի, եթե կառավարության հետ չի գործածում կամ կառավարության հետ էսպես տեղիքություններ չունեմ, իրենք ես չեմ կարող ասել և իհարկե մարդկանց հենց մտահոգությունը նաև առաջացավ հենց էդ հաստատ
Hai zimbori, nu? Ce care sunt șorsor pahele, pai care le ianchi, ghitațvați, scânațele mavan, vor merge în seria pahbatului, hai zimbori, ne va sta în sumen. Pune pe chel, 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 pune pe Ես միշտ անձամբ, ես մտել եմ ինտերնետով մանեմ գալի անձի բայրակտար տեխնոլոգիա, ինչն է աշխատում։ Գտա մի հատ ռոստեր զավով, ուտել զավ, ես գտա ռոստեր զավով, մի հատ, որ իրանք ունեի սոբը, փոքր ախտում են հասուկ սարքավով, գեներալի դիրեկտոր Վլադիմիր Պուտինի Dimon gerezi, pentru că nu e un motiv de